դոյոիստ 2018 թվականի Եվրոպայի չեմպիոն Ֆերդինանդ Կարապետյանի հետ այս նկարահանումն արել ենք դեռ մարտի սկզբին այդ ժամանակ ամբողջ հավաքականներ օկնում Ֆերդինանդին որպեսի մեր մարզիկը հասնի նպատակին ընդထամենը օրեր անց նա պետք է մասնակցեր Ռուսաստանում կայանալիք Օլիմպիական վարկանիշային մրցաշարի բայց հետաձգվել են ոչ միայն ռուսաստանյան այդ մրցաշարը այլև օլիմպիական խաղերը չնայած տեղස්ված իրավիճակին Ֆերդինանդի նպատակները նույնն են նվաճել օլիմպիական ուղեգիր այնուհետև հաղթել օլիմպ անի Եվրոպայի չեմպիոնն այսօրերին Ռուսաստանում է մեկուսացել է ընտանիքի անդամների հետ թեև մարզունները տնային պայմաններում են բայց դրանք բավականին հագեցած են Конечно же, в связи с отменой Олимпийских игр. И իհարկե ես ափսոսում եմ, որ Տոկեյոյի օլիմպիական խաղերը հետաձգվեցին, որովհետև թե այս թե մյուս մարզիկները մեծ նախապատրաստական աշխատանք ենք տարել, բայց մյուս կողմից այս հետաձգմանը դրական եմ նայում։ Նախ առողջության տեսակետից մյուս կողմից ես այս ընթացքում կկարողանամ լիարժեք բուժեմ վնասվածքս եւ ավելի լավ մարզավիճակում ներկայանան բորակավորման մրցաշարին։ Իսկ հետո արդեն ողնել օլիմպիական խաղերին ու ուրախացնել հայ ժողովրդին։ Մարզումների ընթացքում Ֆերդինանդին օգնում է հարազատ եղբայրը, Եղիազար Караպետյանը, ով Ռուսաստանի առաջնության մրցանակակիր է։ Եվրոպայի չեմպիոնը նշում է, որ այս դժվարին օրերին իրեն մոտիվացնում է իր նպատակը։ Դա նաև ժամանակը, թե ինչով եմ մարզվում, ինձ մոտիվացնում է միշտ։ Այս ժամանակահատվածում ինձ մոտիվացնում է ընդամենը մեկ բան՝ դա Օլիմպիական խաղերին հասնելու նպատակն է։ Այնպես որ համառակությունն ու պայքարի ոգին չի ընկել։ Հակառակը, ավելի մեծ ոգևորությամբ եմ մարզվում, որովհետև գ Ֆերդինանդը խոստովանում է, որ այս օրերին լրջորեն հետևում է անվտանգության կանոններին եւ մեկուսանելով տանը փորձում է առնել ընտանիքի կարոտը։ Կանի, որ հիմա ժամանակը անհամեմատ շատ է այն հիmnականում անցկացնում եմ ընտանիքի այդ մրցումների ու հավաքների պատճառով տանը քիչ եմ լինում ու հիմա ուրախ եմ, որ այս դժվարին ժամանակը անցկացնում եմ ընտանիքի ساتھ անդամների հետ։ Բոլորին խորհուրդ եմ տալիս այս տհանգարժեք ժամանակն անցկացնել ընտանիքի անդամների հետ, պաշտպանեք ձեզ ու ձեր հարազատներին։ Արդեն մայիսի 4-ից Պարետատան թույլատությամբ մեր մարզիկները կարողանան մարզվել մարզադահլիճներում ու տարբեր մարզասրաներում։ Ձյուդոի Հայաստանի հավաքականը նույնպես ունի օրացույցային plana։ Ֆերդինանդի առաջինիս հնարավորության դեպքում կմիանա մեր ընտրանուն։ Արամ Մանուկյան, էպիկենտրոն